Հարգելի պարոն քաղաքապետ, Օղակաձև այգու 4-րդ հատվածի վերակառուցման աշխատանքների իրականացման նպատակով տարածքում գերակա շահ ճանաչելու մասին որոշման նախագիծը արդեն մեկ անգամ քննարկվել է կառավարությունում, նախարարական կոմիտեի նիստում։ Այնտեղ հնչեցված դիտողությունների եւ առաջարկների հիման վրա նախագիծը ներկայումս լրամշակման փուլում է, սակայն դրան զուգահեռ տարածքում առկա գույքերի օտարման գործընթացը արդյունավետ կազմակերպելու նպատակով Երևան նախագիծ ընկերության կողմից իրականացվել է առկա գույքերի նոր չափագրություն, նպատակ ունենալով դրանք համադրել առկա վկայականներում առկա սխեմաների հետ, որպեսզի պարզ դառնա արդյոք տարածքում առկա գույքերը ինքնակամ եղանակով ընդլայնվել են կամ դրանց վերաբերյալ այլ փոփոխություններ արվել են թե ոչ։ Այդ տվյալների համադրությունը այժմ առկա է եւ այս պահին գործընթացը շարունակելու համար կխնդրեի ձեր հանձնարարականը ճարտարապետության քաղաքաշինության վարչությանը, իրավաբանական վարչությանը եւ վարչական շրջանին համատեղ վերլուծելու չափագրման եւ առկա վկայականներում առկա տեղեկատվությունը, որպեսզի հնարավոր լինի գերակա շահի որոշմանը կցվող ցանկում հստակեցնել օտարման ենթակա գույքերի հետ կապված տվյալները եւ վերհանել արդյոք տարածքում առկա են գույքեր կամ ավելացումներ, որոնք որ ենթակա են ինքնակամի հատկանիշով համապատասխան գործընթացների։ Ուզում եմ հասկանամ, ինչի ենք եւս 3 սուբյեկտ ավելացնում այս պրոցեսին, եթե Երևան նախագիծը գնացել չափագրությունը արել է, ենթադրում եմ վկայականները ունեք։ Ճարտարապետության վարչության հետ վարչությունը համադրել է այդ վկայականները։ Դե բա էլ ինչ հանձնարարական է պետք, այսինքն չափագրումը արված է, վկայականները ունենք, ինչի եք 3 առանձին սուբյեկտ Որպեսզի կարգավիճակի հետ կապված ինքնակամա թե ինքնակամի հատկանիշներ ունենում, ամբողջ գույքն է այդպիսին դառնում, թե միայն ավելացված մասով եւ այլն, այդ մասում չսխալվելու նպատակով, որովհետեւ Եկեք ընդամենը համադրենք եղած վկայականները եւ դա թող անի Երևան նախագիծը իրենց արված չափագրության հետ եւ շատ կարճ տեղեկատվություն պատրաստի դրա վերաբերյալ, բայց սա ընդհանուր առմամբ գերակա շահի որոշման պրոցեսին չպետք է խանգարի։ Սա կներեք էլի, եւ մենք մի հատ էլ ինչ որ հարց ունեինք, որը որ կապված էր դատախազության հետ, ճիշտ է, ճիշտ եմ հիշում, կոմիտեում նմանատիպ հարց էր բարձրաձայնվել։ Ներեցեք, ինչի հետ։ Դատախազության Հա, որովհետև այնտեղ մի գույք կա, որը ապօրինի գույքի բռնագանձման ընթացակարգով քննության առարկա է հանդիսանում եւ այդ գույքը ցանկում ներառելու, հետագայում գերակա շահ ճանաչելու եւ զուգահեռաբար դատախազության եւ դատաիրավական մարմինների կողմից ընթացակարգերի արդյունքներով պայմանավորված պիտի մենք դատախազությունից ստանայինք տեղեկատվություն, գրությամբ դիմել ենք, որպեսզի հասկանանք այդ գույքի նկատմամբ ինչ ռեժիմ պետք է գործի եւ ինչպես ենք դրա հետ կապված հարաբերությունները կարգավորելու, ենթադրաբար այդ փոխհատուցման գումարը պետք է դեպոզիտում սառեցվի հետագայում հասկանալու համար, եթե գույքը ճանաչվի ապօրինի կամ ոչ։ Մենք պատասխան ստացել ենք դրա հետ կապված։ Պատասխան այս պահին դեռ չենք ստացել։ Ես առաջարկում եմ գերակա շահի որոշումը առաջ տանեք կոմիտեում նորից քննարկեք։ Շատ լավ, ուղղակի մի նկատառում, գերակա շահի որոշմանը կցվում է օտարման ենթակա գույքերի ցանկը, ցանկը հստակեցնենք ու Երևան նախագծի հետ հստակեցնենք։ Առաջ, շատ լավ, բարի։